Հայկ, ոստանում եմ, որ ես քեզ հնարավորություն կտամ Մամեդովին սատկացնելու, բայց այդ էսօր պետքա չլինի։ Հիմա հանգստացի։ Դավադի։ Հա։ Անզեն գյուղացիները ոչ մի բան չեն կարողանում անել։ Իսկ մենք բախումներից խուսափելու համար թաքնվում էինք անտառներում։ Տեղացիներից ոչ ոք վստահ չէր, որ վաղը իրենը չէին ձերբակալի։ Արդեն տեղացիներն էլ էին համոզվում, որ հարկավոր է ինչ-որ բան անել։ Եվ երկար վեճերից հետո շրջանի ինքնապաշտպանական խորհուրդը որոշում կայացրեց ոչնչացնել նրանց։ Առաջադրանքը հանձնարարվեց այն ջոկատին, որտեղ Հայկն էր։ Բայց կար մի պայման։ Ոմունականների խումբը պետք է ոչնչացվեր հենց իրենց տարածքում։ Դա բավականին բարդացնում էր ջոկատի գործը։ Ջոկատի հրամանատարը Հայկին մանրամասը բացատրել էր իրենց անելիքը։ Գլխավոր գործը պիտի աներ Հայկը։ Սահմանի վրա դարան մտան։ Երեք օր սպասեցին։ Չորրորդ օրվա վերջին հեռվում երևաց դեպի ադրբեջանական սահմանի կողմը սլացող ոմունական ուազը։ Գալիս են դերեք։ Ես տուր։ Ես վեկա։ Հիշում ես, չէ։ Հա։ Մենակ սպանեք էլի։ Մենակ սպանեք։ Արյո ժարդյաս կրշկուրը։ Եվ
Я сейчас тебя покажу! Соединиться хочешь, да? Я сейчас тебя покажу! Etel Melhaik.